Ընտրությունը ոչ մեկին, բալես։ Ինչու, հիասթափված եք։ Հա, բալես, ոչ մեկին էլ ընտրելու չեմ, բալես։ Եթե պետք է անի, ես ինքս ինձ կընտրեմ։ Ոչ մեկին։ Իմ վարչապետից գոհ չեք հիմա։ Վարչապետը ինձ երս չեմ ուզում։ Գնա բալա ջան, գնա մեռնեմ քեզի։ Գնա, գնա։ Հիմա դպրոցներում թուրքերեն ու ադրբեջաներեն են անցնում։ Դուք կողմ եք, որ օրինակ ձեր երեխաները, թոռները այդ լեզուն սովորեն։ Թուրքերեն։ Ինքնի դպրոցում արդեն սովորում են աշակերտները։ Բայց էդի ճիշտ է, որ երեխեն թուրքերեն սորվի, հա։ Ես էդի չեմ ընդունում, բալես։ Փաշինյան, ինձ ձեռս այս ես կանեմ։ Գնա, բալես, գնա։ Բայց ինչի են այդպես անում, ինչի են օրինակ Ես իրան չեմ սիրում։ Ես ինչա, բաները սաղ փողերն արել ա քարտերով։ Եկուց քարտեր եղավ, ես առևտուր չեմ կարանի։ Դες տամ հմիկ վանից նստեմ տունը, ով կպահի ինձի, ով կպահի։ Մարդիկ բերում են տատ քարտերով առևտուր արա։ Առաջարկում եմ բիզնեսով զբաղվեք, բիզնես հիմնեք։ Չէ, բալես, չէ, շնորհակալ եմ, երեխեք ջան։ Շնորհակալ եմ, բալես։ Ասում են թոշակառուներին ավել գումար պետք չէ, մենք կարող ենք տալ, բայց իրենք չեն իմանա որտեղ ծախսեն։ Հա։ Այ մեռնեմ քեզ։ Ձեզի շատ եմ սիրում, հարգում, բայց իրան չեմ սիրում, ասես։ Օրինակ, որ ձեզ գումար տային, չէիք իմանա որտեղ ծախսեիք։ Որտեղ կտանեի ինձ սիրուն շոր կառնեի, ուտելիք կառնեի, կտանեի նստեի տունը, մեկ հան օր հանգիստ կապրեի իմ համար։ Մի Ում դե թոշակը ձեզ։ Ինչ թոշակ նստանում եմ, բալես, տալում եմ բուտկի վարձը, նստում եմ, որ ինձի հացի փող աշխատեմ, բալես։ 75 տարեկան կնիկ եմ։ Հիմա արել ա քարտերով, բերում են տատ, քարտերով առևտուր։ Է, ես գաղափար չունեմ քարտերով, որ գալում են ասում են, տատ ուր ա ՀԴՄ-դ, ասում եմ, ՀԴՄ-ն ինչ ա, բալա ջան, ՀԴՄ-ով դու խփես, ասում եմ, մեռնեմ ձեզի, ես տառերը չեմ ճանաչում, ես ՀԴՄ չեմ կարա օգտագործեմ, բալես։ Փաշինյանը մեր երկիրը կործանեց, բալես։ Խաղաղության համար մրցանակ է ստացել օրեր առաջ։ Մենակ աշխարհին թող խաղաղություն եղնի, Աստված մեր երեխեքի հետ եղնի։ Վերջ, բալես։ Հայաստանում հիմա խաղաղություն կա, ադրբեջանցիների հետ ասում են եղբայրական պետություն են, Ալիևի հետ եղբայրներ։ Այ մեռնեմ քեզի, ես քեզ ավելի շատ եմ սիրում։ Գնա մեռնեմ քեզի, գնա բալես։